ID բանկի նիստերի սրահում կարևոր հանդիպում է։ Հյուր են եկել մի քանի տասնյակ պատանիներ ու աղջիկներ, որոնք օրեր առաջ ավարտել են կողք կողքի ծրագրի ֆինանսական կրթության դասընթացը։ Բոլորն Արցախից տեղահանված ավագ դպրոցների աշակերտներ են, որոնց այս ծրագիրը տվեց ոչ միայն կարևոր գիտելիքներ, այլ նաև մեծ մոտիվացիա, ապագայի տեսլական ու իհարկե նոր ծանոթություններ և ընկերներ։ Շատ ուրախ եմ հանդիպել այսքան պայծառ երիտասարդների, նրանց մի մասին էինք հյուրընկալել այսօր բանկում, բայց ոգևորված եմ շատ, որովհետև երեխաներն իսկապես գիտելիքներով հարստացած էին եկել, ամփոփեցինք, ինչ են հիշել, ինչն է տպավորվել։ Դասընթացը մշակել և անցկացրել են Օգվեյ սուպերհերոսների դպրոցի մասնագետները։ Ընդհանուր թվով դասընթացին մասնակից է եղել 100 արցախցի դպրոցական։ Դասընթացներն անցկացվել են խաղերի, քննարկումների և ստեղծագործական առաջադրանքների միջոցով, ինչպես կենդանի շփմամբ, այնպես էլ հեռավար ձևաչափով։ Նախաձեռնության նպատակը ու կարևորությունը մենք ավելի շատ հասկացանք ոչ միայն սկսելու ընթացքում, որովհետև սկսելու համար մենք հասկանում ենք, որ Արցախի երեխաներին, ընդհանրապես Հայաստանի երիտասարդությանը անհրաժեշտ է ֆինանսական կրթություն, որովհետև շատերը ֆինանսական խարդախությունների զոհ են դառնում, Հայաստանի մեկ երրորդը գերպարտքի տակ է, այսինքն ինչ որ բան պետք է փոխել։ Բայց ավելի հասկացանք, որ շատ կարևոր էր սա, երբ երեխեքից ֆիդբեք սկսեցինք ստանալ։ Երեխաներից գալիս էին կարծիքներ, որ ես չգիտեի, որ գումարը պետք է կառավարել ընդհանրապես, ծախսերը սենց պետք է կառավարել, բյուջեն ինչ է, որ կան ֆինանսական գործիքներ են ու ինչպես կարելի է այդ ֆինանսական գործիքների հետ աշխատել։ Ծրագրի ընթացքում դպրոցականները ուսումնասիրել ու յուրացրել են ֆինանսական գրագիտության հիմունքները, ինչ է բյուջեն, ինչպես այն կազմել, ինչու է կարևոր խնայել, ինչպես տարբերել սպառողական ցանկությունն իրական անհրաժեշտությունից, ինչ դեր ունեն բանկերը և ինչու է կարևոր ֆինանսական գրագիտությունը կյանքում։ Այս ամենը մեզ օգնեց նաև անձնական կյանքում հեռու մնալ ֆինանսական տարբեր զերծարարություններից, օրինակ ֆիշինգներից։ Ես արդեն կարողանում եմ ծախսերը ավելի ճիշտ կազմել, ավելի գլխավոր ծախսերը տարբերել ավելի երկրորդականից։ Դասընթացը մեզ օգնեց մասնագիտություն ընտրելու հարցում։ Ծրագրի կարևորության մասին իր խոսքում Օգվեյ սուպերհերոսների դպրոցի հիմնադիր Դիաննա Բադեյանը կարևորեց հատկապես այն հանգամանքը, որ աշակերտներն իսկապես մեծ սիրով ու հետաքրքրվածությամբ են անցել այս ծավալուն ծրագիրը, իսկ օրվա հանդիպումը միայն ամրապնդեց աշակերտներից շատերի ապագայում ֆինանսական ոլորտի մասնագիտություն ընտրելու որոշումը։ Ես հիանում եմ, որ ID բանկն իր առաքելությունները տեսնում է ոչ միայն ծառայություններ մատուցելու, այլև իր շուրջ առողջ ֆինանսական էկոհամակարգ ստեղծելու մեջ։ Սա շատ կարևոր ներդրում է ծրագրի յուրաքանչյուր մասնակիցի կյանքում, ով այնուհետև շարժվի կյանքի նոր, ավելի հաջողակ ճանապարհով։ ID բանկը շարունակելու է ֆինանսական կրթության նմանատիպ դասընթացները տարբեր թիրախային խմբերի համար, որովհետև սա մեր սոցիալական պատասխանատվությամբ որդեգրված գլխավոր ուղղություններից մեկն է։ Հիշարժան հանդիպման ողջ ընթացքում դպրոցականների կողքին էր նաև ֆինանսական աշխարհի երեխաների ամենահուսալի ուղեկիցը՝ Իդրամ Ջունիորը, ում շնորհիվ բանկային ու ֆինանսական թեմաներով հագեցած հանդիպումն անցավ շատ ավելի աշխույժ ու գունեղ։